հարց վերաբերում է ինքնական կառույցների օրինականացման խնդիրներին։ Կառավարության 2022 թվականի հունվարի 5-ի թիվ 13-ի որոշմամբ կատարվել է փոփոխություն։ Ըստ այդմ, եթե մինչև 2023 թվականի դեկտեմբերի 31-ը ինքնական կառույցները չեն աշխարվել, ապա դրանք այլևս օրինականացման ենթակա չեն։ Այս որոշումը պատշաճ ասանելի չի դարձել քաղաքացիների եւ մյուս կողմից էլ սահմանված վերջնաժամկետը ողջամիտ չէ։ Ինքնին սա ոչ լիարժեք եւ խնդրահարույց է, իրականում առկա խնդրի լուծման տեսանկյունից։ Միայն Մարտունու տարածաշրջանում կան նմանատիպ 3000-ից ավել ինքնական շինություններ, որոնց մեծ մասը կառուցվել են տասնյակ տարիներ առաջ։ Մեր այլնակիցները օբյեկտիվորեն սպասում են հետևյալ հարցերի պատասխաններին։ Ինչ է սպասում այդ շինությունները փաստացի ներող մեր այլնակիցներին, որոնց մեծ մասը այդ շինություններով են կարողանում ապահովել իրենց նվազագույն կենսապայմանները։ Այս խնդիրը իրական և ողջամիտ լուծման ապահովելու համար հնարավոր ի՞նչ տարբերակներ են քննարկում։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Համաձայնեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար, ինչու ես մտեցա, որովհետև հարցը իրականում կադաստրի կոմիտեի տիրույթում է եւ կադաստրի կոմիտեն կոմիտեի ղեկավարը չի մասնակցում հարցի պատասխանին, բայց կադաստրի կոմիտեի 2023 թվականի գործունեության հաշվետվությունը լսելիս մենք այդ թեմային անդրադարձ ենք ունեցել։ Եվ ի վերջո տեսեք, էլի ձեր շարադրանքը լսելիս, էլի ես իմ մեջ արձանագրում էի, որ մենք պետության և ոչ պետության այդ ընտրանքի առաջ ամեն անգամ կանգնած ենք։ Դե մարդ ա սարքել ա, հա ինքնամակամ ա սարքել, դե ապորինի ա սարքել, դե մի անգամ ժամանակ եք տվել, դե երկու անգամ ժամանակ եք տվել, դե երեք անգամ ժամանակ եք տվել, դե չորս անգամ ժամանակ եք տվել, դե լավ հինգ անգամ ժամանակ եք տվել, դե լավ վեց անգամ ժամանակ եք տվել, դե լավ յոթ անգամ ժամանակ եք տվել, դե լավ ութ անգամ ժամանակ եք տվել, դե լավ ինն անգամ ժամանակ եք տվել, դե լավ տաս անգամ ժամանակ եք տվել, դե բայց 11-րդ անգամ էլ տվեք այդ ժամանակը, խիչ եք տալիս 11-րդ անգամ։ Այսինքն հասկանում եք, եկեք հասկանանք ինչ ա։ Պետության մեջ, եթե կա պետություն, շինարարությունը որոշակի գործընթաց ա։ Հողի նկատմամբ իրավունքի ձեռքբերում, նախագծի պատվիրում, շինթույլտվության ստացում, շինարարություն, շինարարության ավարտ, շինարարական ավարտական ակտ և սեփականության վկայական։ Այս պատմություն նրա մասին ասում են, լավ ինչ է խորացել, ինքերա, լավ, մարդը սարքել ա, հողը իրանը չի, ընդհանրապես հանրային ա, ընդհանրապես դրա տակով բան ա անցնում, գազի խողովակը անցնում, որը մի ամբողջ բնակավայրի բան ա անում, գազամատակարարում ա տալիս, էլեկտրական հոսանք ա տալիս, ընդհանրապես դա ճանապարհի անվտանգության գոտի ա, ընդհանրապես արգելված ա այդտեղ շինարարություն անել, օրենքով ա, բայց լավ արա, ինչ եք անում, լավ դուք բան չեք մտածում այդ մարդու վրա։ Բայց սա այս մարդու հայրենիքն ա ի վերջո, բերել ա, ասում ենք, ժողովուրդ չի լինի տենց, լավ չի լինի տենց։ Էդ ամեն ինչ որ ասում եք տենց, բան, իրիկունները Ալիև հետ քննարկելով, առավոտները չգիտեմ ում հետ քննարկելով, սվերկա անելով իրար հետ, էդ ամեն ինչը դրա հետևանքն ա, հա լավ դե բան այնի, լավ, ես մի դեպքն էլ լավ, հիմա ինչ ա եղել, լավ, հիմի 65-րդ անգամ ժամանակն ինչ ա, որ չեք տալիս, ինչ ա եղել, ոչինչ, այդ ընթացքում հանրության շահի հետ ինչ ա տեղի ունեցել, լավ, մենք զբոսայգի ա սեփականը շնորհել են, դուք էլ ընկել եք։ Իմ ասածները այդ քաղաքաշինական տերմիններ օգտագործելով չի վերջանում կամ ժամկետները երկարացնելով, ես հստակ կարծես ձևակերպում եմ, այն շինարարությունների մասին է խոսքը, որոնք կառուցված չեն շինարական նորմերի ական խախտմամբ, չի առաջացնում այլ քաղաքացիների օրինական շահերի խախտում, ցանրաբեռնված չէ հողային օրենսգրքի 60 հոդվածի դրույթներով հարկավոր է օրինականացնել, ժամկետ երկարացնելով այդ խնդիրը չի կարգավորում, օբյեկտիվ լուծումներ են պետք այդ խնդիրներին կամ բազմաթիվ քաղաքացիներ։ Դուք ի սկզբանե այդ ստացված, փաստորեն ստացվում է, որ դուք առանց
բազմակողման հետևանքները քաղաքացիների համար սոցիալական օբյեկտիվ հետևանքները աշխարհնելու խնդրել են, խնդրին տվել եք սկզբանե անիրատեսական եւ ամբողջական լուծում։ Խնդիրը դրանում է պայմանավորված ոչ թե քաղաքական շինական նորմերով կամ բարձր ճշմարիտ խոհակով 60-60-ով ծանրաբեռնված ճարտարապետական առաջադրանք դրամադրման, ինքնին եթե ինքնակամ շինություն է, քաղաքական շինական փաստաթղթերը չեն պահպանվել։ Արդեն իսկ պարոն Ղազարյան, տեսեք դուք այդ տերմինով ինքնակամ շինություն ինչ նշանակում, դա նշանակում է, որ իմ ասած պայմաններից որևէ մեկ կամ որևէ մեկը կարող է արկա լինել, բայց պայմանների ամբողջությունը արկա չի։ Հիմա մենք ինչ ենք ասել, ասել ենք հարգելի քաղաքացիներ, քանի որ կա իմ արբանյակային նկարների հնարավորություն, մենք միջև ժամկետը չեմ հիշում, 2022 թվական վերջին ժամկետ ենք դրել, ասել ենք այն միջև այս կառուցված շինա, սրանից հետո ինչ լինի, չի օրինականացվելու, բայց միջև հիմա ինչ եղել է, միջև այս ժամկետը դուք դիմեք, դա ընդ որում դիմելը չի նշանակում, որ կօրինականացվի։ Մենք պրոցեսներ կսկսենք, իրավական կտեսնենք։ Կարծ չի, մի տարի ժամկետ է տրվել, հարգելիս, բայց ինչով է կարծ, բայց ես ինչի համար մի քիչ կարող է գրոտեսկով ասի առաջին, երկրորդ, երրորդ, այս գործընթացը հո առաջի անգամ մենք չենք արել։ Այս գործընթացը մի քանի կառավարություն մի քանի անգամ արել է։ Եվ մարդիկ չեն գնացել այդ նախ մի մասը գիտի, որ չի օրինականացվելու արդյունքում քանդվելու, հա, մյուս մասն էլ ասում խի գրանցեմ, մի հատ էլ բան տամ, գույքահարկ տամ, չգիտեմ ինչ անեմ, այ թողելի պատահելի իր համար կանգնած է։ 86-րդ ժամկետը կներեք արտահայտության, ինչքան էլ ոչ պոպուլյար բան եմ ասում, չի լինելու, վերջ, ավարտվեց այդ թեման, փակվել է, անցել է պատմության գիրկը։ Հիմա ով որ իր միջոցներով կապամոնտաժի, կապամոնտաժի, ով որ չի ամպամոնտաժի, տեղ կան ինքնակառավարման մարմինները, հերթով կապամոնտաժին, այստեղ է, եկել եք ասում եք, բանի, այս սրա մեջ է, իմ ասա, չորրորդ հանրապետությունը սրա մեջ է։